Ոնց է միացնում, թե միացրած է, հա։ Արգելի տիկին փոխնախագահ, արգելի պատգամավորներ, բազմաթիվ ներկաներ, Հայաստանի Հանրապետության Սահմանության 196-րդ հոդվածի համաձայն, ձեզ եմ ներկայացնում հեռուստատեսության և ռադիոյի գործունեության մասին տարեկան հաղորդումը։ Այս տարեկան հաղորդումը բավականին ծավալուն և բովանդակալից փաստաթուղթ է, որը մենք հանձնաժողովում դիտարկում ենք նաև որպես հանրային քննարկման փաստաթուղթ, սակայն ցավոք, հա, ներկայ իրավիճակը հետպատերազմական, հա, նախաընտրական թույլ չտվեց շահագրգիռ կողմերի հետ ամեն դեպքում առայժմ քննարկել այդ փաստաթուղթը, և հատկացված ժամանակի ընթացքում ես կփորձեմ շատ հարկիրճ ներկայացնել այն բոլոր գործառույթները և մամուլի ազատության իրավիճակը, ինչը պարտավորվում եմ, նորից եմ կրկնում Սահմանության համապատասխան հոդվածի համաձայն։ Ամենակարևոր դրույթը, որը պարունակում է Սահմանությունը և տեսելասողական մեդիայի մասն օրենքը, դա տեղեկատվության և մամուլի ազատության վիճակի մասին հաղորդումն է, և եթե շատ հակիրճ ասեմ, ապա 2020 թվականին, ինչպես նաև 2019 թվականին, իշխանությունների հիմնականում հավատարիմ են մնացել իրենց հրճակած սկզբունքներին և ստանձնած պարտավորություններին, և 2020 թվականի ընթացքում կառավարության կողմից հերարձակողների խմբագրական և կադրային քաղաքականությանը միջամտելու, կարծիքների արտահայտման իրավունքի սահմանափակելու, հերարձակողների բնակարան աշխատանքը խոչընդոտելու վերաբերյալ էական նշանակություն ունեցող բողոքներ հանձնաժողովը չի ստացել։ Նաև պետք է նշեմ, որ շարունակվել է հաշվետոտարում հերարձակող ընկերությունների ազատ առուվաճարկը, ինչը նախկինում հնարավոր չէր, այդ ամենը շատ կոշտ վերահսկողության տակ էր։ Ստացված բողոքների մեծ մասը հերարձակողների կողմից վերաբերվել է երկու խնդրի։ Առաջինը դա, եթե հիշում եք, COVID-ի համաճարակի բռնկման առաջի ամիսներին, դա լրագրողների, տաղավարներում և հաղորդավարների դիմակ կրելու պարտադիր պայմաններ եթերի ժամանակ։ Եվ մենք գտնում ենք, որ արտակարգ դրության պարետի որոշումներում սահմանված էին բարդ, ոչ հստակ, նաև ոչ տրամաբանական ձևակերպումներ և պահանջներ, որոնք չէին հաշվի առնում և լրագրողական աշխատանքի առանձնահատկությունները և այդ պարտադրանքի արդյունավետությունը։ Եվ այդ պատճառով նաև անորոշ վիճակում էր գտնվել ոստիկանությունը, և շատ լավ հիշում եք, բազմաթիվ կոնֆլիկտային իրավիճակներ էին ստեղծվում։ Եվ ես պետք է նշեմ, դա առավել ևս զարմանալի էր, որովհետև այդ առաջին ամիսների բոլոր հերարձակողների մեծ պատրաստակամությամբ պայքարում էին իրենց եթերում, իրենց բովանդակությամբ, իրենց սոցիալական ռոլիկներում այդ COVID-ի համաճարակի դեմ։ Ես բերեմ միայն երկու թիվ. 2020 թվականի ընթացքում հեռուստաընկերությունների հերարձակող, մուլտիպլեքսում հերարձակող միայն հանրային, այդ հեռուստաընկերությունները ընդհանուր առմամբ տվել են 60,304 րոպե կառավարության կողմից տրամադրված հոլովակներ անվճար, իսկ ռադիոները 86,100 րոպե, և դա էական նշանակությունն էր քաղաքացիների իրազեկման համար։ Եվ անհասկանալի էր, որ այդ սահմանափակումների կիրառման հարցում հանձնաժողովին անհրաժեշտ լիազորություններ չէր տրվել, այդ տրվել էր մի ուժային կառույցի, որը բացարձակ չի հասկանում լրագրողական աշխատանքի առանձնահատկությունները։ Մենք կարծում ենք արդյունավետ կլիներ, եթե հանձնաժողովն ուներ հատուկ կանոններ կամ չափանիշներ սահմանելու իրավասություն, և այդ ժամանակ կնվազեին կոնֆլիկտային իրավիճակները, և ես մի անտրամաբանական խնդիր բերեմ, երբ ապրիլ-մայիսին ընդամենը 400-500 վարակակիրներ կային օրեկան, ապա խստիվ պարտադրում էին այդ նորմը կատարել, դիմակ կրելու, երբ որ գիտեք, աշնանը մինչև 3-4 հազար վարակակիրներ կային, այդ նորմը
չեր կիրառվում։ Ուզում եմ ասեմ, դա անհետևական քայլեր է եւ նույն կարծիքը երեկել նաեւ մարդու իրավունքների պաշտպանը։ Սա մեկ, երկրորդը հերարձակողները նաեւ հանձնաժողովի ուշադրություններ դարձրել իրենց բողոքներում, որտեղ մենք յուրաքանչյուր տարվա վերջում գրավոր դիմում ենք բոլոր հերարձակողներին խնդրանքով ներկայացնել այն բոլոր միջամտությունները կամ դժգոհությունները, որոնք նրանք ունեն իշխանություններից, գործադիր, դատական, օրենսդիր, եւ մյուս գանգատը եղել էր, որ որոշ պաշտոնական անձանց, այդ թվում նաեւ պատգամավորներ, խտրական անհարգալից, երբեմն արհամարական սպառնարիքներով համեմած վերաբերմունք են դրսևորում եւ լրագրողների եւ լրատվամիջոցների նկատմամբ։ Սակայն եւ մենք գտնում ենք, որ դա իհարկե անթույլատրելի է, բայց մենք նաեւ համարում ենք, որ բացասական այդպիսի դրսևորումները համակարգված բնույթ չեն կրել եւ չեն վտանգել լրատվամիջոցների ազատությունը, անկախությունը։ Եվ մեր կարծիքով այդ անկախությունը եւ ազատությունը նախորդ տարի ավելի շատ վտանգել են COVID-ի համավարակը եւ Ղարաբաղյան պատերազմը, որովհետեւ լրատվամիջոցների եկամուտների կտրուկ նվազումը շատերին կախվածության մեջ է դրել տարբեր քաղաքական ուժերի եւ ֆինանսական խմբավորումների ներքո, եւ այդ վտանգները ցավոք որևէ անգամ չեն հաշվառվում եւ չեն ներկայացվում։ Սակայն սա այս ընդհանուր բավականին դրական գնահատականը, որովհետև մենք բոլորս հասկանում ենք, որ շատ դժվար է պաշտպանել ժողովրդական նորմերը արտակարգ իրավիճակներում, ինչպիսին էին եւ համավարակը եւ պատերազմը, եւ այդ դրական եզրակացությունը այնուամենայնիվ չի նշանակում, որ մեր հանձնաժողովը այդ ոլորտում ազատության վիճակը համարում է բավարար։ Պատճառները շատ են, ես իմ հանրային ելույթներում շատ եմ նշել եւ շատ մանրամասն չեմ անդրադառնա, այնուամենայնիվ մեր հանձնաժողովի սահմանափակ հնարավորությունները եւ լիազությունները, տեղեկատվական հստակ քաղաքական բացակայությունը եւ այլ լուրջ խոտնդոտ են հանդիսանում կայուն համակարգ ստեղծելու գործում, որը կսպասարկեր հանրային շահը, որովհետեւ շատ ժամանակ մենք ուշադրություն չենք դարձնում եւ հերձակողների անկախությունը պայմանավորում ենք միայն իշխանության կամ պետության միջամտությամբ, բայց դա այդպես չի։ Ստեղ առաջխաղացումը ակնհայտ է, սակայն հիմնադիրների, սակայն քաղաքական ուժերի ազդեցությամբ, խմբագրական եւ կադրային քաղաքականության միջամտությամբ, ստվերային ֆինանսավորմամբ եւս սահմանափակվում է լրատվամիջոցների ազատությունը եւ անկախությունը։ Եվ ակնհայտ է, որ այդ ազդեցությամբ եւ միջամտությամբ է պայմանավորված այն, որ մի շարք հերարձակողներ հաճախ հանդեսում են հանրային շահը, քաղաքացիների իրավունքը ստանալ անկողմնակալ եւ բազմակողմանի տեղեկատվություն եւ սպասարկում են, ինչպես եւ ասացի, քաղաքական ուժերի եւ անհատների շահերը։ Սա շատ կարճ տեղեկատվական եւ մամուլի ազատության մասին։ Երկրորդ խնդիրը, որը հանձնաժողովի ստեղծումից ի վեր մտահոգ մեր հասարակությունը, դա մեր հանձնաժողովի, հեռուստատեսության եւ ռադիոյի հանձնաժողովի իրական անկախություններ եւ աշխատանքների թափանցիկությունը։ Եվ այստեղ ես նորից պետք է ասեմ, որ հաշվի տարում պետական մարմինները չեն միջամտել հանձնաժողովի գործնեությանը կամ որոշումների ընդունմանը։ Հասարակության հիմնավոր մտահոգությունը հանձնաժողովի իրական անկախության հաշվետվողականության գործնեության թափանցիկության վերաբերյալ կտրուկ նվազել է, ինչը ցույց են տալիս եւ մամուլի հրապարակումները, եւ մի շարք հասարակական կազմակերպությունների գնահատականները եւ միջազգային կառույցների արձագանքները։ Իհարկե եղել են հազվադեպ դեպքեր, երբ մեզ փորձել են իշխանության տարբեր ճյուղերից բարեկամաբար ուղղորդել ճիշտ որոշում ընդունելու նպատակով, սակայն այդպիսի փորձերը նպատակին չեն կարող հասնել եւ չեն հասել։ Եվ իսկապես դա թույլ է տվել հանձնաժողովին էապես բարձրացնել աշխատանքի էֆեկտիվությունը, արդյունավետությունը, թափանցիկությունը եւ
այդ բառը այդքան էլ չեմ սիրում, բայց այնուամենայնիվ որոշումների արդարությունը։ Գործարկված է շատ լավ ժամանակակից պաշտոնական ինտերակտիվ կայք եւ Facebook-յան էջ, եւ որի միջոցով պարշաճ եւ ժամանակին ներկայացվել են կատարված բոլոր աշխատանքները, դրանց արդյունքները եւ ապահովել է հետադարձ կապը շահագրգի ռանձերի եւ ընդհանրապես հասարակության հետ։ Նիստերը անցկացվել են դռնաբաց, միշտ եւ կապված հանրային ուշադրությամբ, այս կամ այն հարցի հերարձակվել են ուղիղ եթերով, ինչը եւս շատ կարեւոր է։ Նաեւ նոր օրենքի ընդունումից հետո, որը ընդունվել էր, գիտեք, տեսա լսողական մեդիայի մասին օրենքը օգոստոսին նախորդ տարվա, եւ չնայած COVID-ի հետևանքով ստեղծված դժվարություններից, հրաշ շարունակել է աշխատանքը լրատվամիջոցների հետ, դասընթացների, սեմինարների, տարբեր կոնֆերանսների միջոցով եւ հերարձակողների եւ դիստրիբյուտորների եւ ցանցային օպերատորների ներկայացուցիչների հետ։ Դա եղել է եւ օրենքի ընդունումից հետո, երբ որ մենք օրերով, շաբաթներով աշխատում ենք լրատվամիջոցների հետ, որպեսզի նրանք հասկանան նոր օրենսդրության եույթունը, եւ հանրային մուլտիպլեքսի մրցույթից հարտարելուց առաջ, երբ որ մենք բոլորին բացատրում ենք, մեր մեթոդաբանությունը եւ մեր կարգերը։ Նաեւ հանձնաժողովի, ինչը նախկինում չկար, արդեն երկրորդ տարին է, մենք պարբերաբար պատրաստում եւ հրապարակում ենք մեդիաշուկայի հետազոտության արդյունքներ, վերլուծություններ, հոդվածներ, գծապատկերներ եւ մշտադիտարկման արդյունքների ամփոփագրեր, որոնք տեղադրվում են մեր կայքում եւ բաժանում են շահագրգիռ անձանց, որոշ այդպիսի պատկերներ դուք կարող եք տնալ, տեսնել նաեւ մեր տարեկան հաղորդման մեջ։ Պետք է ասեմ, որ լրացուցիչ անկախության երաշխիքներ նաև ապահովել են նոր օրենսդրությամբ, որտեղ կա այն դրույթը, որը նախկինում չի եղել, որ հանձնաժողովը, հանձնաժողովի անդամները եւ հանձնաժողովի կառուցվածքային ստորաբաժանումների աշխատակիցներ իրենց լիազարություններն իրականացնելիս անկախ են, ենթարկվում են միայն օրենքին եւ չի թույլատրվում անօրինական ազդեցություն եւ միջամտություն նրանք գործնեությանը, ինչը կրկնեմ, մեծամասամբ նախորդ տարի կատարվել է այդ օրենքի դրույթը։ Ունենք իհարկե մեծ խնդիր, շատ կարճ մի քանի նախադասությամբ, շատ ժամանակ, չնայած նոր օրենքով հատկապես գրված է, որ հանձնաժողովը մասնակցում է մեդիա ոլորտին վերաբերվող, մշակվող քաղաքականությանը, շատ ժամանակ եւ ազգային ժողովը, եւ առանձին պատգամավորներ, եւ կառավարությունը, եւ առանձին նախարարություններ մոռանում են միգուցե ճակերտների մեջ նախորոք տեղյակ պահել հանձնաժողովին կամ նախորոք քննարկել օրինագծերը, կառավարության որոշումները, այլ նորմատիվ կամ օրենսդրական ակտերը, որոնք անմիջապես վերաբերում են մեդիայի աշխատանքին հերարձակվող եւ մեր գործնեությանը, եւ նախորդ տարի եւս եղել են ցավալի դեպքեր, երբ որ ընդունվել են այդպիսի նորմատիվ ակտեր եւ մեջանկեր են պահանջել եւ մեզանից եւ արդեն կառավարության կամ ազգային ժողովից, որպեսզի այդ սխալները, որտեղ այնտեղ թույլ են տրվել, հաղթահարվեն։ Ես առիթս օգտվել կոչ եմ անում ցանկացած որոշում, որը վերաբերվում է մեդիա ոլորտին եւ մեր գործնայությանը որպես համանդրական մարմնի, միջև գրելը, հրապարակելը, գլուխ գովալը, համոզելը, որ դա լավն է, գոնե մասնագիտական կարծիք հարցնեն հանձնաժողովից։ Սա մեր անկախության եւ մեր գործնայության հակիրճ նկարագրությունը։ Հիմա էլի մի քանի նախադասությամբ տեսալասողական մեդիայի ոլորտը կարգավորող նոր օրենքի մասին։ Նախորդ զեկուցման 19 թվականի հաղորդման ես նշել էի, որ շատ հրատապ է նոր օրենքի ընդունումը, որտեղ հինամաշվել է, հնացել է եւ չի արտացոլում 21-րդ դալի եւ տեխնոլոգիաները եւ հանրային պահանջները եւ հերարձակող մեդիայի զարգացումը, եւ 2020 թվականի օգոստոսի 7-ին ուժի մեջ է մտել տեսալասողական մեդիայի մասին օրենքը։ Մանրամասն չեմ անդրադառնա, որովհետև ազգային ժողովն է ընդունել այդ օրենքը եւ դուք եւս պետք է որոշ չափով իմանաք այդ օրենքի դրույթների մասին։ Միայն ասեմ, որ այդ օրենքը իսկապես առաջխաղացում է, այդ օրենքը իսկապես ազատականացնում է այդ ոլորտը
Եվ հանված են բազմաթիվ սահմանափակումներ, նոր ռադիոների բացման, օրինակ, օպերատորների ցանցային գործնեության, որովհետև նոր կարգավորումները նրանք բավականին նվազեցնում են, եթե չեն ընդհանրապես չեն ոչնչացնում կոռուպցիոն ռիսկերը, շատ պարզեցված ընթացակարգ է եւ հեղինակազորման եւ օպերատորի լիցենզիա ստանալու եւ կան այլ կարգավորումներ, որոնք հեշտացնում են մեդիայի աշխատանքը, ինչը շատ լավ առաջընթաց է, սակայն ցավոք արդեն գործարկման ընթացքում մենք նկատում ենք, որ օրենքի որոշ դրույթներ հստակեցման կամ փոփոխման կարիք ունեն, առաջերտին դա բովանդակային սահմանափակումներն են, երբ ամբողջ աշխարհը անկախ քաղաքական մոդելից, լինի Եվրոպա, հա, Ասիա, ավտորիտար պետություններ, թե ամնաժողովրդական պետությունները, հաշվի առնելով անկառավարելի հոսքերը, համացանցում, Արբանյակում, հա, տասնյակ մասնավոր մուլտիպլեսներում, հազարավոր ցանցային օպերատորների մոտ աշխարհում, ապա ամբողջ աշխարհը գնում է բովանդակային սահմանափակումների ճանապարհով, որպեսզի կարողանա նվազեցնի և ատելության խոսքը, և մանիպուլյատիվ հնարքները, և ապատեղեկատվությունը, և այլն, և այլն, և այլն. Ցավոք, այս մեջ նոր օրենքը այդ հարցերի պատասխանը չի տալիս, հանձնաժողովի կողմից ներկայացված, և ես մի քանի անգամ արդեն կրկնել եմ, եվրոպական օրենսդրության տարբեր երկրների, որոնք դրանով առաջնորդվում են եվրոպական, վերցրած դրույթները, տեղեկատվության անաչառությունը ապահովելու այդ դրույթները, ցավոք հավանության չարժանացան հեղինակների կողմից, և մեզ մոտ այսօր, ցավոք, բովանդակության, հա, սահմանափակման որևէ ռեալ նորմ հանձնաժողովը չունի, հետևանքները դուք շատ լավ տեսնում եք այսօրվա եթերում։ Եվ ես կարծում եմ, որ նոր գումարվող ազգային ժողովը պարտադիր պետք է միաժամանակ հետո համապատասխան փոփոխություններ մտցնի ներկա օրենսդրության մեջ, որտեղ այն ինքնակառավարման մեխանիզմները, որը գրանցված են օրենքում և հիմնականում գծված են էթիկայի հանձնաժողովների կարգավորման տակ, նրանք այսօր չեն աշխատում Հայաստանում։ Երևի դրա համար ինչ-որ քաղաքակիրթ ճանապարհ պետք է անցնենք։ Հիմա ես բերեմ, շատ ձեզ չձանձրանելու համար, ընդամենը մի քանի թիվ։ 2020 թվականի դեկտեմբերի 31-ի դրությամբ Հայաստանում գործել է 114 լիցենզավորված ընկերություններ, այդ թվում 28 տեսալասողական, այսինքն հեռուստատեսություններ, 18 լսողական, այսինքն ռադիոներ, որոնց քանակը այս տարի կտրուկ կավելանա, որտեվ ազատականացվել է այդ դաշտը, և մենք արդեն մրցույթ հայտարել ենք Երևանյան 3 կապողու և Արարատի մարզում, և բոլոր մարզերին մենք կհատկացնենք կապողիներ արդեն տեղական ռադիոները գործարկելու համար։ Ուրեմն 28 տեսալասողական, 18 լսողական և 68 ցանցային օպերատորներ, հեղինակազորվել է 38 ընկերություններ, այդ բավականին մեծ քանակա, որը դժվարացրել է մեր աշխատանքը, որովհետև նկատվում է կտրուկ աճ հատկապես ցանցային օպերատորների, որովհետև այդ ազատականացումը այդ դաշտի և լիցենզիոն պայմանների այդ կտրուկ նվազեցումը բերել է նրան, որ ցանկացած, այսպես ասեմ, ընկերություն, որը տրամադրում է ինտերնետային ծառայություններ, ինքը հարկ է համարում բացել նաև կաբելային օպերատորի այսպիսի փաթեթ և ներառել մեջը տարբեր տեսակի հեռուստա ծրագրեր, և քանի որ ծրագրերի մեծ մասը օտար երկրածրագրեր են, ապա այստեղ կանգնում է մեր տեղեկատվական և լեզվական անվտանգության հարցը, որը ես որպես հանձնաժողովի նախագահ բարձրացնում եմ արդեն 2 տարի, և որևէ մի կառույց, ոչ ազգային ժողովը, ոչ պատկան մարմինները, ոչ կառավարությունը դրա վրա ուշադրություն չեն դարձնում, ինչի ինչ համար մի քիչ տարակոսիլ է։ Բերեմ ձեզ միայն թվերը։ Հայաստանում այսօր գործում է մոտ 300 հեռուստա ծրագրեր կաբելային փաթեթներում, որոնցից
56-ը եվրոպական երկրների, 54-ը Միացյալ Նահանգների, 62-ը Հայաստանի, 13-ը այլ երկրների, արաբական, չինական եւ 171-ը ռուսական հեռուստաճարագրեր են, այսինքն հայկական հեռուստաճարագրերը բացահայտ փոքրամասնության մեջ են։ Եվ մենք ունենք նաեւ լեզուները, որով հերարձակվում են այդ հեռուստաճարագրերը։ Խնդրեմ, ռուսերեն 77%, անգլերեն 7%, այլ լեզուները 2% եւ ընդամենը 14% հայերեն լեզու։ Ինքնին պարզ է, որ անկախ նրանից դաշնակից պետությունների լեզուն է կամ մեր հարազատ լեզուն է, երբ որ օտարերկրյա հեռարձակողները հեռարձակվում են այլ լեզուներով, դա այնուամենայնիվ վտանգում է մեր լեզվական և տեղեկատվական ազատությունը։ Ես հույս ունեմ, որ մյուս գումարման ազգային ժողովը պատշաճ ուշադրություն կդարձնի և կկարգավորի այս ոլորտը այդպես, ինչպես շատ ու շատ երկրներում են, որոնք թույլ կտան առաջնություններ տան հայերեն լեզվով ծրագրերի։ Դա անպայման չլինի հայկական արտադրանքը, դա կարող է լինել օտար հեռուստաճարագրեր, որոնց ադապտացման թարգմանության համար պետությունը պետք է գումարներ հայթայթի, որտև հայ երեխան մուլտերը, հա, անիմացիոն ֆիլմերը պետք է նայի հայերեն, ոչ թե չիներեն, անգլերեն, ռուսերեն կամ թուրքերեն։ Սա երկրորդ խնդիրը, պրոբլեմա մեծագույն, որի մասին ես ձեզ ուզում էի տեղեկացնեի։ Էլ ինչ ունենք թվերից։ Գիտեք, որ գործում են նաև առանց լիցենզիայի հեռուստա և ռադիո ծրագրեր, դա հանրային հեռարձակողն է, երկու տեսած լսողական ծրագիր, շողակատն ու առաջին ալիքը, և 4 ռադիո ալիք, որը տնորինում է հանրային ռադիոընկերությունը։ Ունեինք միջպետական պայմանագրով 1 հեռուստաընկերություն, դա MIR հեռուստաընկերությունն էր, և 2 ռադիոընկերություն, նորից MIR-ը և ֆրանսական ռադիոընկերությունը, այս տարի ըստ միջպետական պայմանագրի ավելացել են ևս 3-ը, որովհետև ռուսական ծրագրերը, առաջի ալիքը Ռասիա Պլանետան և Կուլտուրան, նրանք գործում են առանց լիցենզիայի ըստ միջպետական պայմանագրի։ Ես նաև մենք առանձնացրել ենք այս հաղորդման մեջ հեռուստաճարագրերի բոլոր, որոնք գործում են հանրային մուլտիպլեքսում, եթերի կառուցվածքը։ Եվ տեսեք, գեղարվեստական ֆիլմեր 9-4, հեռուստասերիալներ 18.9% եթերի, ժամանցային 18.8%, երաժշտական 9.9%, հասարակական քաղաքական 12.8%, բավականին մեծ ծավալ։ Հիմա սպորտային 1.2%, մանկական 3.9%, հա, և այլը չկա։ Այսինքն մեր հանրային մուլտիպլեքսում գործող հեռուստաընկերությունը միջև այս տարի շատ քիչ էին կրում հասարակական օգտակարության այդ կարևորագույն բեռը։ Եվ նոր օրենքում նորմ կա, որ հանրային մուլտիպլեքսում գործող բոլոր հեռուստաընկերությունները պետք է 20% իրենց եթերի հատկացնեն հանրօգուտ հաղորդումների, հանրօգուտ հաղորդում են համարվում մանկական, մշակութային, կրթական և սպորտային հաղորդումները, և եթե փետրվարին, մարտին շատ դժվար էին մոտենում դրան հեռուստաընկերությունները, ապա ապրելից բոլոր հեռուստաընկերությունները ըստ մեր չափումների, ըստ մեր մոնիտորինգի, նրանք ապահովում են այդ 20%-ը։ Իհարկե ոչ հավասար համաչամբությամբ, մեկի մոտ կարող է սպորտային ծրագրերը շատ լինել, մյուսի մոտ կրթական, մշակութային, այնուամենայնիվ այդ հատրոքուտ հաղորդների տոկոսային հարաբերությունները հանրային մուլտիպլեքսում ավելացելը, ինչը մենք շատ կարևորում ենք։ Ռադիոյն բնական հանրօգուտ հաղորդումների ծավալը շատ ավելի փոքր է, որովհետև FM հաճախականություններում լիցենզավորված ռադիոներում 57%-ը եթերաժամի կազմում են բնականա երաժշտական հաղորդումները կամ պարզ երաժշտությունը, հա, մնացածը ժամանցային, անոնս, նորություններ կամ կոմերցիոն բավանդակություն։ Ես կարծում եմ նաև
այդ FM տիրույթում գործող ռադիոների վրա, որտեղ դա սահմանափակ ռեսուրս է, որը տնորինում է պետությունը, պետք է նաև սահմանել այդ մինիմալ շեմը հանրօգուտ հաղորդումների ինչ որ չափով, ինչը նորից ենթադրում է տարբեր օրենսդրական փոփոխություններ։ Մալուխային, ասեցի, 68 օպերատորներ ունենք ցանցային, միայն 2020 թվականին 16 դիմում է եղել, 15-ը այդ օպերատորի լիցենզիան ստացել են, մի ընկերության դիմումը մերժվել է ակնհայտ կեղծիք պարունակելու պատճառով, բայց դուք պատկերացրեք 68 կաբելային օպերատորի գործնեության մշտադիտարկումը ինձ ֆանտաստիկ մեծ ծավալի աշխատանք է պահանջում։ Մենք դիմեցինք նոր օրենքի ընդունումից հետո, որտեղ ըստ օրենքի մեր հաշվարկներով շատ կոպիտ իհարկե, մոտ 25-30%-ով գործերի ծավալը մեր ավելանում է, 4 հաստիկ մոնիտորինգի և վերլուծական կենտրոնի համար, ցավոք վկայակոչելով COVID-ը, այդ հայտը մերժվեց, բայց առանց հավելյալ ֆինանսավորման գոնե մյուս տարի, ես կարծում եմ, հանձնաժողովը թերի կկատարի իր աշխատանքները։ Սա, մշտադիտարկման աշխատանքները, եթե ամփոփ ներկայացնեմ, ապա 2000 թվականին իրականացվել է ընդհանուր թվով 2932 օրերի ուղիղ դիտարկումներ, որից 2135-ը մայրաքաղաքում և տարածքային մարզային հեռուստաընկերությունները 797։ Եվ ստեղ, քանի որ այդ տեղեկատվությունը արդեն 21 թվին ա վերաբերվում, ես այնուամենայնիվ գոհունակությամբ պետք է ասեմ, որ հանրային մուլտիպլեքսի գոյության պարագայում հիմա առաջին անգամ բոլոր Հայաստանի բոլոր մարզերը ունեն սեփական հեռուստաընկերություն։ Մի մասը ստացավ այս վերջերս, մի քանի օր առաջ, նրանք դեռ եթերում չկան, բայց և Տավուշի մարզը, և Վայոց ձորը, և Արագածոտնը, և Արարատը, և Վանաձոր, կներեք, Արմավիրը, որոնք տևական ժամանակ չունեին հեռուստատեսություններ, նրանք այսօր ունեն իրենց հեռուստաընկերությունները, և ամենագոհացուցիչ հանգամանքը այն է, որ մի շարք մարզային հեռուստաընկերություններ, այդ թվում Արարատը, այդ թվում Արմավիրը, նրանք իրենց դիրքավորում են, որպես տնային դիտման համար ընտանեկան ալիքներ, որոնք զերծ կլինեն քաղաքականությունից, զերծ կլինեն մանիպուլյացիաներից, ազդեցություններից և կբավարարեն այդ հենց ընտանիքների պահանջմունքը դիտել բարի, նորմալ, կրթող հաղորդումներ։ Տեսնենք ինչպես կիրագործեն, բայց ամեն դեպքում շատ հուսալի գործընկերներ են մեր համար և մենք հավատում ենք, որ այդ ամենը իրանց մոտ շատ լավ կստացվի։ 2020 թվականին հարուցվել է 17 վարչական վարույթ և կիրառվել են տարբեր պատժամիջոցներ, ընդնում միջև, քանի որ դա առաջի անգամ մեր նախատեսված նոր օրենքով արդեն, կասեցվել է 2 հեռուստացրագրի, 1 հեռուստացրագրի և 1 ռադիոցրագրի հերարձակումը 1 ամսով, և դա շատ կարևոր նորմ էր, շատ դժվար է, գիտեք, հոգեբանորեն և քաղաքական նպատակներից ելնելով և խոսքի ազատությունը հարգելով միանգամից զրկել հեռուստաընկերությունը լիցենզիայից, որը նաև հին օրենքով շատ երկար ընթացակարգեր էր իր մեջ պարունակում, հիմա կասեցումը ժամանակով ամբողջ հեռուստաընկերության կամ առանձին հեռուստաճարագրի, մենք կարծում ենք բավարար և շատ էֆեկտիվ միջոց կլինի, որպեսզի այդ հեռուստաընկերությունը հասկանա, որ օրենք խախտել չի կարելի։ Մենք նաև շատ լավ աշխատել ենք միջազգային ասպարեզում, ի վերջո մենք համագործության պայմանագիր կնքեցինք ռուսական վերահսկողական դաշնային ծառայության հետ, Ռոսկոմնադզորի հետ, ինչ շատ կարևոր էր, այդ ուղղությամբ աշխատանքներ չկային, կնքվեց վերջերս 10 օր առաջ Մոսկվայի իմացի ժամանակ, պատրաստ են այդպիսի համաձայնագրեր Ուկրաինայի, Բելարուսի և Իրանի հետ, և մենք համոզված ենք այս տարի կկնքենք, որոնք նաև բացահայտումից ապահովում են մեր ներկայությունը այդ երկրների գոնե
մալուխային կաբելային ցանցերում, այսինքն մենք փոխադարձ մի քանի ծրագիր մեր մալուխային ցանցերի համար կվերցնենք եւ նրանք պարտավորած կլինեն նաեւ մեր ծրագրերը որոշ հերարձակել իրանց կաբելային ցանցելով, իսկ հաշվի առնելով եւ Իրանի եւ Ռուսաստանի եւ Բելարուսի եւ Ուկրաինայի հայկական համայնքները, դա շատ կարևոր փափկուժի դրսևորումը կլինի Ռուսիա համար։ Ես տեսա, վերջացրեցի, շատ բան, ինչ որ բաներ չասրեցի անել, եթե հետաքրքիր էր սա, հարցու պատասխանի միջոցով կավելացնեմ։ Շնորհակալություն։ Եկեք հարցերի համար հերթագրվենք, հետո ընդմիջումից հետո արդեն հարցու պատասխան կանենք։ Հարցեր։